Մոսկվայում մայրվում է կենտրոնական կլինիկական հիվանդանոցը։ Aurora News.am-ը գրում է։ Կադրերում երևում է Մոսկվայի Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի կենտրոնական կլինիկական հիվանդանոցի բաժանմունքը, որտեղից սկսվել է հրդեհը։ Հրդեհի հետևանքով շենքն ամբողջությամբ այրվել է։ Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի կենտրոնական կլինիկական հիվանդանոցի շենքում բռնկված հրդեհի պատճառը էլեկտրիկների աշխատանքներն են եղել, հայտնել է աղբյուրը։ Հրդեհը բռնկվել է մեկ սենյակում։ Վերկարարները շենքից տարհանել են 12 մարդու, նրանց թվում են եղել նաև անկողնուն կանված հիվանդներ։ Նոր տնտեսական հզոր հարված Թուրքիային, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Ռուսաստանում ճամփորդությունների պահանջարկը զգալիորեն աճել է մարտ ամսին, իսկ դեպի ամենահայտնի արտագնահատություններով Թուրքիա և Եգիպտոս, որտեղ հիմնականում այցելում են ռուս զբոսաշրջիկները, շրջագայությունների ամրագրումների ծավալը փետրվարի համեմատ նվազել է 10 անգամ։ Այս մասին գրում են ռուսական լրատվամիջոցներ հղում կատարելով տուր օպերատորներին, մասնավորապես ինտուրիստիկո, իսկ նման տուր փաթեթների պահանջարկը նվազել է 10 անգամ։ Մարտին ամենահզոր ելքային ուղությունների համար ամրագրումների ծավալը, ինչպիսիք են Թուրքիան և Եգիպտոսը, նվազել են 10 անգամ, հայտնել են ինտուրիստի մամուլի ծառայությունից։ Նշենք, որ ըստ ոլորտի մասնագետների վերջին ամիսներին ռուս զբոսաշրջիկների այցելությունների թիվը Հայաստան գերակտիվացել է։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը օրեր առաջ հայտարարեց Ռուսաստանում գրանցված 1 տասնյակ ընկերությունները արդեն Երևանում են, շատերն էլ մտադիր են տեղափոխվել։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանը ասում է, որ ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Հայաստան են ցանկանում տեղափոխվել ոչ միայն Ռուսաստանում, այլև Ուկրաինայում գործող կազմակերպությունները, որոնցից ամենախոշորը 300 հոկանոց ընկերությունն է, որը հիմա գրանցվում է Հայաստանում։